Erdoğan, Allah'ı vaka Türkiye'nin ուրիշի հողերի վրա աչք չունի. Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը նշել է հյուսիսային Իրաքում մագիլ կողպեք իբր հակահաբեկչական գործողությունների թիրախի մասին։ Այս մասին հայտնում են թուրքական լրատվամիջոցները։ Էրդողանն ասել է, որ հակահաբեկչական գործողությունները ուղղված են ահաբեկիչներից Իրաքի հողերը մաքրելուն և Թուրքիայի սահմանային անվտանգության ապահովմանը։ Թուրքիայի ղեկավարն ընդգծել է, որ իր երկիրը չի հավակնում այլ երկրների հողերին և հաջողություն է մաղթել Թուրքիայի զինված ուժերին։ Հիշեցնենք, որ Թուրքիայի զինված ուժերը նոր ներխուժում են իրականացրել Իրաքի հյուսիսային շրջաններ, որտեղ գտնվում են Քուրդիստանի բանվորական կուսակցություն, ռազմաքաղաքական կազմակերպության ճամբարները, պահեսները եւ թաքստոցները։ Ըստ Թուրքիայի պաշտպանության նախարարության տարածած հայտարարության, Մագիլ կողբեք անվանումով ռազմական օպերացիան ընդգրկում է Իրաքի Մեթինա, Զապ եւ Ավաշին Վասյան շրջանները։ Թուրքիայի գործողությունները դատապարտել է Արաբական պետությունների լիգան, Նյութի աղբյուր, Սլիմ ԱՄ։ Ռուսաստանի հետագա վարքագիծը Կովկասում կախված կլինի ուկրաինական ուղղությամբ իրավիճակի զարգացումից, կարծում է մերձավոր արևելքի և Կովկասի երկրների հարցերով փորձագետ, հայ մամուլի հաճախակի հյուր և հայ մամուլի հռչակած հայամետականավոր փորձագետ Ստանիսլավ Տարասովը։ Առայժմ մենք տեսնում ենք երկակի ստանդարտների փաստ, իսկ եթե կուզեք Հայաստանի դավաճանությունը Ռուսաստանին, ասել է Տարասովը, դե թող Փաշինյանը ստորագրի համաձայնագիր Ադրբեջանի հետ, ով է նրան խանգարում, թող գնա Բաքու ստորագրի։ Նա փորձում է խաղալ, փորձում է բոլորին խառնաշփոթի մեջ գցել և իր կեղտը կսել բոլորի վրա։ Դե արա, ասել է սովորաբար իր արտահայտություններով զուսպ փորձագետը։ Պարզապես Մոսկվայում տպավորություն է ձևավորվում, որ հայերը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ այլևս կապ չունեն Ղարաբաղի հետ։ Ռուսաստանը կպաշտպանի Ղարաբաղի հայերին, նա կպաշտպանի նորից մինչև վերջ, բայց նա այդ հարցերը կորոշի ոչ թե Երևանի, այլ Բաքվի հետ, զգուշացրել է ռուս փորձագետը։ Մոսկվան դժվար թե հրաժարվի իր ծրագրերից, և դրա համար պատրաստ է ամեն ինչի։ Տարասովը նշել է, որ Հայաստանը Ղարաբաղի հետ կապող հաղորդակցությունների խզման իրավական վտանգ կա, այսինքն եթե հայերն անհնազանդություն ցուցաբերեն, Մոսկվան կարող է պարզապես փակել Լաչինի միջանցքը։ Ինչով է պայմանավորված նման հիստերիան, առավել ևս, որ Փաշինյանը պատրաստվում է ստորագրել Մոսկվայի այդքան փափագած պայմանագիրը։ Երբ Փաշինյանը Մոսկվա կատարելի կայցից առաջ շփվում էր Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ, ով հանդես է գալիս որպես միջնորդ, անոմալիա է առաջանում, ասում է Տարասովը։ Մենք հայտնվեցինք Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ նույն սայլում։ Ալիևը չի ճանաչում ԵԱՀԿ-ի Միսկի խմբի գործունեությունը, Մոսկվան նույնպես չի ճանաչում, բայց իր պատճառներով Երևանը մնում է Փարիզի և ԱՄՆ-ի հետ։ Հիմա թող լուծեն լղը խնդիրը, թեև ինչ կա որոշելու, երբ ամեն ինչ արդեն որոշված է։ Ուղղակի Ադրբեջանին են հանձնել և վերջ, պարզաբանել է Տարասովը։ Կովկասի վիճակն ալևս կախված չէ Ռուսաստանից այն պահից, երբ Հայաստանի դեմ սանձազերծվեց ռուս թուրքական համատեղ օպերացիան Արցախում և համատեղ սիներգիան ու կարգավորումը, Ռուսաստանի քաղաքական ձախողումը սկսեց այդտեղից և դա ակնհայտ է դարձել բոլորի համար։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակության բալի գործողումը պետական բյուջեի վրա արժեցել է շուրջ 19 միլիոն դրամ։ Գումարը ներառում է ավիատոմսը, օրապահիկը և հյուրանոցային ծախսերը։ Հիշեցնենք, որ 2022 թվականի մարտի 18-ից 23-ը Ալեն Սիմոնյանը Ինդոնեզիայի Բալի կղզում ԱԺ աշխատակազմի և իշխանական պատգամավորների հետ մասնակցել է միջխորհրդարանական միության 144-րդ վեհաժողովին։ Պատվիրակության կազմում եղել է 11 հոգի, ավիատոմսի և հյուրանոցի համար ընդհանուր վճարվել է 17 միլիոն դրամ։ Կառավարության 2005 թվականի 2335 որոշման համաձայն Ինդոնեզիա գործուղման 1 օրվա համար տրվում է $44, սա 11 հոգու 6 օրվա դեպքում ընդհանուր կազմում է 2904 ԱՄՆ դոլար, որը համարժեք է 1.348.000 դրամի։ Արդյունքում ստացվում է, որ Բալի գործուղումը պետբյուջեի վրա արժեցել է 18.348.000 դրամ։ Գերատեսչությունից հայտնում են, որ Ալեն Սիմոնյանն ու պատվիրակության մյուս անդամները Բալի են մեկնել էկոնոմ դասի ինքնաթիռով և գիշերել են նույն դասի հյուրանոցում։
Ամերիկա Միացյալ Նահանգները կարծում է, որ Ռուսաստանը կթիրախավորի զենքի մատակարարման համար նախատեսված ուղիները։ Նման կարծիք է հայտնել ԱՄՆ պաշտպանության ոլորտի պաշտոնյաներից մեկը։ Ըստ նրա, այդպիսով Մոսկվան կփորձի դանդաղեցնել ԱՄՆ-ի և գործընկերների կողմից Ուկրաինայի զենքի մատակարարումը, գրում է CNN-ը։ Պաշտոնյան ասել է, որ ռուսական ուժերը հաճախ չեն հարվածում շարժվող թիրախներին, ինչպիսիք են ավտոշարասյուները կամ երկաթուղային առաքումները, սակայն նրանք կարող են փորձել ոչնչացնել մուրջները, ճանապարհներն ու երկաթգծերը, որոնք օգտագործվում են զենքն ու պաշարները երկիր տեղափոխելու համար։ Սակայն ըստ նրա, եթե նույնիսկ ռուսները հաջողությամբ խոցեն այդ ուղիները, չեն կարողանա դադարեցնել մարտակարարումները, քանի որ չափից դուրս շատ փոխադրումներ են իրականացվում։ Վիեննայում առաջիկայում սպասվելիք Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների հաստատման համար նշանակված երկու հատուկ ներկայացուցիչների երրորդ հանդիպումը թուրք վերլուծական շրջանակներում չի քննարկում։ Այս կարծիքին Ստամբուլում լույս տեսնող ԱԿՈՍ թերթի խմբագիր Բագրատ Էստուկյանը։ Հայաստան-Թուրքիա հարաբերությունները տակավին շարունակում են սառած վիճակում մնալ։ Այդ ուղղությամբ որևէ զարգացում չկա Հայաստանի մեջ, այդ հարցով փոթորիկներ են ծավալվում, բայց Թուրքիայում այդ թեմայի մասին ոչ մի քննարկում չկա, օրակարգ չկա։ Այդ թեմաները Թուրքիայում քննարկվող թեմաներ չեն, Մեդիալաբի հետ զրույցում ասում է Էստուկյանը։ Նրա խոսքով, մինչ այժմ Հայաստանի և Թուրքիայի հատուկ ներկայացուցիչների երկու հանդիպումը տեղի ունեցել Մոսկվայում և Վիեննայում, սակայն դրանց բովանդակությունը հանրությանը անհայտ է։ Այդ հանդիպումներից ոչ մի էական բացատրություն չկա և քանի որ չկա, քննարկում էլ չկա, նշում է նա։ Էստուկյանն ասում է, անհրաժեշտ է, որ երկու երկրների միջև հարաբերությունների հաստատման համար երրորդ երկրները չմիջամտեն, օրինակ, հատուկ ներկայացուցիչների հանդիպումները տեղի չունենան այլ երկրներում։ Շատ սխալ ռազմավարություն է ընտրվել և շատ կարևոր է, որ երկու հատուկ ներկայացուցիչների հանդիպումները կայանան հենց իրենց երկրների մայրաքաղաքներում առանց երրորդ երկրի հավանավորության, ասում է ԱԿՈՍ թերթի խմբագիրը։ Նկատենք, որ Հայաստանի ԱԳՆ-ն հայտարարել էր, որ պաշտոնական Երևանը թուրքական կողմին առաջարկել է առաջին փուլով բացել ցամաքային սահմանը, դիվանագիտական անձնագրեր կրող անձանց համար, սակայն թուրքական կողմը հստակ պատասխան չի տվել։ Կարծում ենք, սա փոքր, բայց առարկայական կարևորը տրամաբանական քայլ կլինի։ Հույս ունենք, հնարավոր կլինի այս հարցում հասնել արդյունքի, հայտարարել էին Հայաստանի Հանրապետության ԱԳՆ-ից։ Հայաստանի խորհրդարանում հայ-թուրքական հարաբերությունների հարցը այս օրերին բարձրացնում է ընդդիմադիր Հայաստան խմբակցությունը։ Այդ կապակցությամբ նրանք նույնիսկ պատրաստել են Հայաստան-Թուրքիա հարաբերությունների հայեցակարգային դրույթների մասին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հայտարարության նախագիծ։ Նախագծով ընդդիմադիր խմբակցությունը առաջարկում է Հայաստան-Թուրքիա հարաբերությունները կարգավորել փուլային եղանակով, որպես մեկնակետ, ընդունելով դիվանագիտական հարաբերությունների հաստատումը և Թուրքիայի կողմից Հայաստանի ապաշրջափակումը։ Հայաստան խմբակցությունը միևնույն ժամանակ համոզված պնդում է, որ Թուրքիան շարունակում է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորումը օգտագործել իր և Ադրբեջանի պահանջները բավարարելու համար։ Անշուշտ շատ տեղի են նման հարցադրումները, ինչպես կարելի է շրջափակման պայմաններում հարաբերությունների բնական օնացման մասին խոսել։ Կարելի է, ապաշրջափակումը Թուրքիայի միակ կողմանի որոշումն է, և Թուրքիան պետք է նույն կերպ էլ վերացնի այդ որոշումը։ Սա թուրքական դիվանագիտություն է, միակ կողմանի որոշում կայացնել ու այդ որոշումից հրաժարվելու համար պահանջներ ներկայացնել։ Հայաստանը չպետք է ընդունի նման վարքագիծը և այդ տեսակ սակակրուկությունների մեջ չպետք է մտնի Թուրքիայի հետ։ Հայաստանի հետ դիվանագիտական հարաբերություններ չունենալը և սահմանները փակելը Թուրքիայի որոշումն են։ Այդ որոշումը չեղարկելու համար Հայաստանը բանակցելու կարիք չունի։ Թուրքիան սատանայական քաղաքականություն վարած կլինի, եթե ասի, եկեք փոխադարձ զիջումներ անենք, Հայաստանը փոխադարձելիք բան չունի, ընդգծում է Հայազգի Էստուկյանը, որը գործունեությունը ծավալում է Ստամբուլում։ Դիտարկմանը թերևս ադրբեջանա-թուրքական պահանջ, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքն է, Էստուկյանը արձագանքում է։ Միջանցք հասկացությունը անկախ պետականության համար ընդունելի չէ, դա սպառնալիք է երկրի անկախ պետականությանը, չի կարող այդպիսի բան լինել, աշխարհի ոչ մի երկիր չի ընդունում նման բան, Ալիևյան սիրիկայությունն այդ պահանջը, որին ձայնակցում է Թուրքիան, Հայաստանի համար անընդունելի երևույթ է։